Երևանում է Իլդֆրանսի շրջանի փորձագետների պատվիրակությունը։ Պահպանություն, տրանսպորտ, քաղաքաշինություն, փորձի փոխանակման ուղված քննարկումներն ու հանդիպումները քաղաքային տնտեսության մի շարք ոլորտներ են ընդգրկում։ Բարեկարգվում են Երևանի մետրոյի բարեկամություն կայարանի մուտքերից ապամոնտաժված կրպակների տարածքները։ Սեղմ ժամկետում Երևանի ավականին կսահմանի շրջի կառավարությունը կանոնակարգելու հստակ չափորոշիչները, կստեղծվի էլեկտրոնային հարթակ։ Խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ և ամբողջովին ընդունել է համապատասխան օրենսդրական փաթեթը։ Մեկ այլ օրենսդրական նախաձեռնությամբ տուգանքներ կսահմանվեն ձմռանամիսներին ամառային ամադողերով երթևեկելու համար։ Կառավարությունը հավանություն է տվել փաթեթին, որը խորհրդարանի հավանության դեպքում ուժի մեջ կմտնի այս տարվա դեկտեմբերից։ Ապամոնտաժվել է Հանրապետության և Արամի փողոցների խաչմերուկում առանց իրավահաստատող փաստաթղթերի մայթին տեղադրված տաղավարը։ Տնտեսվարողներին կոչ են կանում զերծ մնալ ապօրինություններից։ Քաղաքը միշտ պատրաստ է աջակցել փրկարարական ծառայությանը, այն Երևանի փրկարար վարչությունն ամփոփել է 2019 թվականը։ Քաղաքապետ Հայկ Մարությանն ընդունել է Հայաստանում Լիտվայի դեսպան Ինգա Ստանիտե Տոլոչկիենեին։ Զրուցակիցները քննարկել են Երևանի և Վիլնյուսի միջև համագործակցության հեռանկարները, մասնավորապես թափոնների կառավարման և ճանապարհային երթևեկության անվտանգության ոլորտներում։ 5.3 միլիոն եվրո վտանգավոր թափոնների կառավարմանը քաղաքապետն ու Եվրամիության դեսպանը համագործակցության հուշագիր են ստորագրել։ Հայկ Մարությանն այցելել է Արգավանդ Շիրակ նոր ճանապարհահատվածի շինհրապարակ։ Մանրամասները տեսանյութում։ Երևանի Օղակաձև ճանապարհի արևմտյան հատվածում չնայած ձմեռային սեզոնին շինարական աշխատանքներն ընթանում են ամբողջ թափով։ Ծրագրի ընթացքին աշխատանքային այցի ժամանակ ծանոթացավ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Շինարարությունը մեկնարկել է նախորդ տարեվերջին Ասիական զարգացման բանկի ֆինանսավորմամբ քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի տրանշ 2-ի շրջանակում։ Նոյեմբերից են սկսել փաստացի աշխատանքները։ Իհարկե հիմնականում նոյեմբեր ամսին մոբիլիզացվել են, դեկտեմբեր-հունվար ամիսներին նոր փաստացի աշխատանք են անում, այստեղ հանույթն են անում։ Եվ այնտեղ արդեն կամուրջի հիմքերի վրա են աշխատում։ Եղանակներ մեզ օգնում ա ոնց որ, թե՞։ Բավականին։ Մյուս տարի հուլիսին մոտավորապես պիտի ավարտի։ 21 հուլիս։ 21-ի հունիսի վերջ։ Հունիսի վերջ հուլիսի սկիզբ։ Արգավան-Չիրակ ճանապարհը կունենա 27 կիլոմետր երկարություն, 4-ից 6 երթևեկելի գոտի, միջինը 24-ից 28 մետր լայնությամբ։ Այն իրար կկապի Մալացիա-Սեբաստիա և Շենգավիթ վարչական շրջանները։ Այսօր Արգավանդից Շիրակի փողոց հասնելու համար վարորդները ծախսում են 25 րոպե, մինչդեռ ճանապարհն ու կամուրջը շահագործման հանձնելուց հետո փոխարենն այդ ժամանակը կկազմի 1-ից 2 րոպե։ Սա կարևորագույն մեր ծրագրերից է, որը պետք է ուղղակի բեռնաթափի քաղաքը, նաև տա ալտերնատիվ ճանապարհներ քաղաքի տարբեր մասեր հասնելու համար, հաշվի առնելով այն տրանսպորտային միջոցների քանակը, որը ներկրվեց վերջին 2 տարվա մեջ, սա ավելին քան անհրաժեշտություն է, սա արդեն կենսական խնդիր ունի քաղաքի համար։ Արգավան-Չիրակ ճանապարհահատվածը ներառում է նաև Հրազդան գետի վրա 252 մետր երկարությամբ և 28 մետր լայնությամբ մետաղական կամուրջ, ինչպես նաև մեկ ուղեանցի կառուցում Իսակով Բաբաջանյան փողոցների հատման ճանապարհային հանգույցում։ Ճանապարհահատվածի նախագծումը իրականացվել է ֆրանսիական Aegis International ընկերության կողմից, կիրառելով լավագույն միջազգային չափանիշները։ Ճանապարհահատվածի տակից տեղափոխվում են դուրս բոլոր հաղորդ ուղիները, ջուր, կոյուղի, կապ, հոսանք,
Բացի դրանից ճանապարհահատվածը հագեցած է լինելու LED տիպի էներգախնայող լուսատուներով։ Աշխարի բոլոր հատվածներում, որտեղ մենք նախագծեր ենք իրականացնում, կապալառուի միջոցով սկսում ենք աշխատանքները, տրամադրվում են բոլոր անհրաժեշտ պարագաները։ Ունենք աշխատանքների հստակ գրաֆիկ և հույս ունենք, որ կավարտենք 21 ամսում։ Այս պահին շինարները կառուցում են կամրջի հիմքերը։ Ընդհանուր առմամբ ունենք 7 հենարան, որից 2-ը եզրային, 5-ը միջանկյալ, աշխատանքները ընթանում են բնականոն հունով, ապահով անվտանգ կամուրջ ենք ունենալու։ Նոր կամուրջն ի դեպք ունենա անձրևաջրերի մաքրման հատուկ կայան, որը հնարավորություն կտա զտել անձրևաջրերը դրան գետն ուղարկելուց առաջ։ Now the works are in very good way. Այս պահին ակտիվ աշխատանքներ են ընթանում եւ Արգավան եւ Շիրակ փողոցների հատվածներում։ Նախագծի վերջում ունենալու ենք մետաղական մեծ կամուրջ, որի կառուցումն արդեն սկսել ենք։ Մետաղական կամրջային լուծումներն ամենաարդյունավետն են սեյսմոլոգիական տեսանկյունից, անվտանգ եւ ապահով։ Դեպի Արգավանդի խճուղի ձգվող ճանապարհն այնուհետ կմիանա Բաբաջանյան աշտարակի խճուղի ճանապարհահատվածին։ Ճանապարհի այդ հատվածը կունենա 9.4 կիլոմետր երկարություն, 4-ից 6 երթևեկելի գոտի, միջինը 24 մետր լայնությամբ։ Բաբաջանյան աշտարակ ճանապարհահատվածում իրականացում են շինարարական աշխատանքներ կրկին ամբողջ երկայնքով։ Նախատեսում ենք այս տարվա վերջին ավարտել շինարարական աշխատանքները, ճանապարհահատվածը հանձնել շահագործման։ Մայրաքաղաքի երթևեկությունը տրանսպորտային հոսքերից բեռնաթափելու նպատակով քաղաքապետարանն այսօր տարբեր ծրագրեր ու նախագծեր է դիտարկում։ Որպես առանցքային քայլ քաղաքապետ Մարությանը նաև տրանսպորտային նորցանցի ներդրումն է համարում։ Քաղաքը բեռնաթափելը բոլոր այսօր քաղաքների, եվրոպական քաղաքների, մեծ քաղաքների խնդիրն է, եւ Երևանը նույնպես դուրս չմնաց այդ ցուցակից։ Այստեղ լուծումը միայն ճանապարհաշինությունով չի ավարտվում, այստեղ լուծումները պետք է կոմպլեքս լինեն։ Եվ ինձ համար, եւ նաեւ ամբողջ աշխարհում դա այդպես է, առանցքում այդ ամեն ինչի ընկած է տրանսպորտային ցանցը։ Ուստի մենք այս ճանապարհաշինության հետ համատեղ զուգահեռ պետք է շատ կոնկրետ եւ արագ լուծում տանք մեր նոր տրանսպորտային ցանցի մասով։ Այս պահին ամեն ինչ անում ենք, որ զուգահեռ այս երկու պրոցեսները ավարտենք։ Երևանի արևմտյան օղակաձև ճանապարհն ընդհանուր առմամբ կունենա 23 կիլոմետր երկարություն։ Նոր ճանապարհահատվածն իրար կկապի մայրաքաղաքի հյուսիսային և հարավային մուտքերը։ Ողջույն սիրելի երևանցիներ, դե ինչ այս տարվա առաջի քննությունը ձնամաքրման աշխատանքների քաղաքապետարանը հանձնեց գերազանց, եւ մենք բոլորս, եւ ես որպես հավաքանու անդամ, գիշերով այցելեցի Երևան քաղաքի որոշ վարչական շրջաններ եւ տեղում ծանոթացա այդ ձնամաքրման աշխատանքների ընթացքին, եւ ուզեմ գովեստի խոսքեր ասել ողջ անձնակազմին, թե վարչական շրջանների ղեկավարների, թե ուն այն աշխատողների, որոնք մասնակցում էին այդ ձնամաքրման պրոցեսին, քանզի բարեխղճորեն Երևան քաղաքը արդեն լուսադեմին լիարժեք մաքրված էր այդ ձյան հոսքերից, եւ գրեթե 90-95%-ով երթևեկելի հատվածը ճանապարհների բացել ավտոմեքենաների համար։ Եվս մեկ անգամ հայտնում եմ շնորհակալություն նմանատիպ աշխատանքի համար, եւ հուսամ, որ հաջորդիվ, այսպես ասեմ, գերազանց հանձնած աշխատանքը պետք է լինի կանաչապատման ոլորտը, քանզի մոտենում է գարունը, եւ մենք արդեն պետք է մտածենք Երևան քաղաքի կանաչապատման մասին։ Տարին սկսեցին երկու լավ լուրով, հա, այսպես ասած, քաղաքապետանը հայտարարեց, որ 500 վերելակ է փոխելու, այնինչ մենք ասում էինք, որ բյուջեում եւ զարգացման ծրագրում չկա ոչ մի վերելակ, եւ այդ աղմուկի ֆոնին երևի թե քաղաքապետարանը հասկացավ, որ իր խոստումը պետք է ապահովի, այս այլապես տեսնում էինք աղմուկը, հա, հանրության։ Եվ երկրորդ լավ լուրը, որ 100 ավտոբուս է նոր գալու Երևան, բայց այստեղ կա մի բայց։ Այդ 100 ավտոբուսները, այո, եթե եկան, եթե մենք
այս տարի 2020 թվականին քաղաքապետանը չի ասում, որ ունենք գծերից, հա, հանելու տարբեր գծերից 500 սպասարկող տրանսպորտ, այսինքն 100-ը վերում ենք, 500-ը չի լինելու, եւ սկսվելու է տրանսպորտի կոլապսը, այն կոլապսի ինչ աղբանության ժամանակ է շատ ավելի վատ, որովհետեւ տրանսպորտը լրիվ ուրիշ, հա, բնագավառ է, եւ այդ 500 մեքենան, որ դուրս եկավ, տարբեր գծերից են դուրս գալու, ինչ ենք անելու։ Հիմա հրատապ եկել է, հասունացել է ժամանակը, որ քաղաքապետարանը կառավարության հետ, չգիտեմ ինչ կերպով, պետք է շատ շտապ լուծի տրանսպորտի հարցը, որը ոնց տեսնում ենք չի լուծում, ասում է 100 մեքենա, 100 մեքենայով հարցը չենք լուծելու ու շուտով, հա, չեմ ուզում, բայց քաղաքապետարանը պետք է հասկանա, որ սկսում է տրանսպորտի արդեն կոլապսը, դրա համար հույս ունեմ, որ այս տարի շատ արագ կլուծենք տրանսպորտի հարցը։ Եկամուտների հավաքագրումը պլանավորված 2.2 միլիարդից գերակատարվել է 1 միլիարդ ավել, այսինքն 3.2 միլիարդ ավել է հավաքագրվել, եւ ընդհանուր այս եկամուտների հավաքագրման արդյունավետ կառավարման եւ տնտեսությունների հաշվին քաղաքը, գործադիրը, քաղաքապետանը էլ ավելի շատ բան է կարողանալու եկող 2020-ին անել քաղաքացիների ու քաղաքի համար, մասնավորապես նախատեսվում է մետրոպոլիտենի, մետրոյի վերազինումը, որը արժանալու է մոտ 4 միլիարդ դրամ, ու փակագծերը ընթացքում կբացվի, կխոսվի դրա մասին, նաև պլանավորվում է բազմաբնակարան շենքի կառուցում վերաբնակիչների վերաբնակեցման համար, եւ 2019-ի համար 2020-ին եկամուտների հավաքագրումը պլանավորվում է ավելացնել շուրջ 22-ից 23 միլիարդ դրամով, այսինքն եթե 84-ը այս տարի 116 միլիարդի կարգի է լինելու։ Հունվարի 23-ի լույս 24-ի գիշերը ձյանտեղումներն սկսվելուց անմիջապես հետո Երևանի քաղաքապետարանի ձնամաքրող տեխնիկան սկսել է աղով ու ավազով մշակել մայրաքաղաքի փողոցները։ Կենտրոնական փողոցները արդեն ավարտել ենք, անցել ենք երկրորդական փողոցներին։ Հիմնականում ձյանտեղումների առատությունը նկատվեց հյուսային գոտում, ներառյալ Դավթաշեն եւ Աչափնյակի մի հատված, հարավային գոտում թույլ է։ Ամբողջ աշխատանքը համակարգվում է քաղաքապետի կողմից, քաղաքապետանից, համայնքային հիմնարկի բոլոր ռեսուրսները կառավարվում են մեկ կետից, տնօրինության կողմից։ Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում համայնքային կառույցի ամբողջ տեխնիկան 29 մեքենա աշխատել է քաղաքի ողջ տարածքում։ Շատ լավ տեխնիկա է մայթերը մաքրելու համար, կոշա, պագրուշիկ եւ չոտք։ Մաքրում ենք հիմի, որ մարդիկ առավոտյան իրենց գործ ընկնան։ Ձնամաքրման աշխատանքներն արդյունավետ կազմակերպելու նպատակով կա պայմանավորվածություն երկխաղ լույս ընկերության հետ, եւ արտաքին լուսավորության համակարգը միացված է մնում միջև լույս։ Ունենք մարշրուտիզացիա, բոլոր պատասխանատուները գծային, առաջնային պլանում առաջնային ճանապարհներն են, հիմա երկրորդային ճանապարհներն են։ Միշտ հետևում ենք բոլոր աշխատանքները եւ մեքենայի մարշրուտիզացիաները, այսինքն այն վարչական շրջանը, որը մեքենան ավարտատվել, ամրակցում ենք մյուս վարչական շրջանին, որպեսզի ավելի արագ այդ ամեն ինչը ստացվի, արագ էս վիճակը մաքրենք, փողոցը անցանելի սարքենք։ Համայնքային տեխնիկայից բացի ձնամաքրման աշխատանքներին մասնակցել են նաև ենթակապալառու ընկերությունները։ Համայնքային կառույցում անհրաժեշտ տեխնիկայի համալրումը շարունակվում է։ Այս գործին են միացել նաև Հայաստանում եւ արտերկրում բիզնես գործունեություն ծավալող ընկերություններն ու անհատները։ Երևանի քաղաքային իշխանությունը որդեգրել է բիզնեսի սոցիալական պատասխանատվության ինստիտուտի խթանման սկզբունքը, ինչը միջազգայինորեն տարածված պրակտիկա է։ Այս պահին 2:50 րոպե Երևանի գլխավոր եւ երկրորդական փողոցներն անցանելի են բոլոր տեսակի մեքենաների համար։ Եվս մեկ անգամ կոչ են կանում վարորդներին երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Անվադողեր, մարտկոցներ, լամպեր։ Այս եւ նման այլ վտանգավոր թափոնները քաղաքացիները նետում են քաղաքային աղբարքները, ու դրանք կենցաղային աղբի հետ հայտնվում են աղբավայրում։
Աղբի տեսակավորումն ու թափոնների կառավարումը Երևանի քաղաքապետարանի ծրագրային առաջնահերթություններից է։ Եվրոպական միության հայտարարած դրամաշնորային մրցույթում Եվրոպայի առաջատար քաղաքների հետ պայքարում հենց Երևանը իր ու նաև գործընկեր Վարշավայի ու Տիրանայի համար շահեց 5.3 միլիոն եվրոյի դրամաշնոր վտանգավոր թափոնների կառավարման նոր ու արդյունավետ համակարգներ դնելու համար։ Օրեր առաջ քաղաքապետ Հայկ Մարությանն ու Հայաստանում Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորինը ստորագրեցին արդեն փոխմբռնման հուշագիրը։ Վտանգավոր թափոնների կառավարման հարցում Երևան համայնքը մեծ բացեր ունի։ Պարզ ասած, համայնքը երբեք խորապես չի զբաղվել այս հարցով։ Տվյալ ծրագիրը հնարավորություն կտա ներդնել վտանգավոր թափոնների կառավարման նոր եւ արդյունավետ համակարգ։ Դրամաշնորի մեծ մասը ծախսվելու է հենց Երևանում, համապատասխան օրենսդրական, ենթաօրենսդրական ընդհացակարգերի սահմանման եւ համակարգային լուծումների իրականացման համար։ The social, cultural and also the economic and technological transformation here in Yerevan in the area of hazardous waste management. Երևանի ընդրած այս ուղղությունն առաջնային է նաև Եվրոմիության համար եւ կլիմայի փոփոխության դեմ պայքարի 2020-25 թվականների ծրագրերում մեծ նշանակություն է տրվելու թափոնների կառավարմանը. And as you mentioned, Mr. Mayor, we hope that this is just the beginning of our cooperation and we are ready to further engage with you on all issues which have to do with waste management, but also for providing clean solutions and clean, environmentally friendly services to the citizens of this beautiful city. Իդեպ Երևանը դրամաշնորը շահեց ոչ թե ամեն տարի Հայաստանին հատկացվող ֆոնդերից, այլ ինքնուրույն, ինչն ապացուցեց, որ քաղաքը պատրաստ է մեծ ծրագրերի և կարող է Եվրամիության համարժեք գործընկերը լինել։ Ծրագիրը ավականու հաստատումից հետո կմտնի գործնական փուլ։ Ծրագրի ավարտին կլինեն վերջնական լուծումներ վտանգավոր թափոնների վնասազերծման կամ անվտանգ պահպանման համար։